Օրակարգի երկրորդ հարցը. Հայկ Մարությանի Երևան քաղաքի աղական անդամի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու մասին զեկուցող Երևանի աղականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Արմեն Գալջյան. Տեղեկացնեմ, որ գլխադասային իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից տրվել է դրական եզրակացություն. Խնդրեմ, պարոն Գալջյան. Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, աղական ու հարգելի անդամներ, հարգելի երևանցիներ. Ձեզ եմ ներկայացնում Հայկ Մարությանի Երևան քաղաքի աղական ու անդամի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու մասին աղականու որոշման նախագիծը. Նախագծով առաջարկվում է Հայկ Հրաչայի Մարությանի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնել. Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ պարոն Մարությանը հոկտեմբերի 10-ից 2023 թվականի հանդիսանում է Երևան քաղաքի աղականու անդամ, և այս աղականու առաջին նստաշրջանում տեղի են ունեցել թվով 42 քվեարկություններ։ Համաձայն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 27-րդ հոդվածի 2-րդ մասի, եթե աղականու անդամը մեկ նստաշրջանի ընթացքում բացակայում է ավականու նիստերի կամ քվեարկությունների ավելի քան կեսից կամ հանձնաժողովի նիստերի կեսից, ապա ավականին կարող է տվյալ ավականու անդամին զրկել, դադարեցնել տվյալ ավականու անդամի լիազորությունները վաղաժամկետ։ Ցանկանում տեղեկացնել, որ պարոն Մարությանը 42 քվեարկություններից ներկա եղել 0 քվեարկությունների, այսինքն ոչ միայն կեսից ավելի ինչ է բացակայել, այլ բոլոր քվեարկություններից է բացակայել, և նաև ուզում եմ տեղեկացնել, որ օրենքը մի քանի հիմքեր է տալիս, այսինքն կամով է նշում, ասում է, կամ այս դեպքում, կամ հանձնաժողովի նիստերի բացակայության դեպքում, կամ քվեարկությունների կամ նիստերի, և պարոն Մարությանի դեպքում բոլոր հիմքերները առկա են, այսինքն պարոն Մարությանը նաև լինելով քաղաքաշինության հանձնաժողովի անդամ ոչ մի նիստի չի մասնակցել հանձնաժողովի, ոչ մի քվեարկության ավակադու նիստի չի մասնակցել, և նաև փաստացի նիստերի էլ չի մասնակցել, միայն նախորդ նիստին, գիտեք, մի քանի րոպեով ներքա գտնվեց, այն էլ ելույթ ունենալու համար, իսկ նստերության նիստերի էլ չի մասնակցել, և կարծում եմ, որ մենք բոլորս որպես ավականու ինստիտուտ պետք է բարձր գնահատենք ինստիտուտ, ավականու ինստիտուտի դերը, և այն ավականու անդամները, ովքեր արհամարանք ունեն այս ինստիտուտի նկատմամբ, հեռանան և իրենց փոխարեն գան այլ ավականու անդամներ նույն քաղաքական ուժից, որտեղ շատ խոսվեց, որ ընդդիմադիրներին փորձում են խոսքից զրկել, բայց այնպես չէ, մանդատը մեզ ա գալու, այդ մանդատը մնալու այն քաղաքական ուժին, որը որ ընտրությունների արդյունքում ստա համապատասխան քվ է, և նաև ուզում եմ, քանի որ խոսակցություն գնաց հարգելի, անհարգելի բացակայությունների վերաբերյալ, ուզում եմ նշել, որ առկա է ավականու Երևան քաղաքի աղականու որոշում, համար 28 որոշումը, որով որ ասվում է, որ ավականու անդամի բացակայությունները կարող են հարգելի համարվել երկու դեպքում, մի դեպքը դա պաշտոնական գործողումներն են, այսինքն որպես ավականու անդամ գործողման մեջ լինելու դեպքում, իսկ մյուս դեպքը դա առողջական խնդիրների պատճառով բացակայությունն է, և նաև տվյալ որոշման մեջ ժամկետ է նշում, թե բացակայության դեպքում առողջական խնդիրների բերումով ինչ ժամկետում պետք է այդ փաստաթղթերը առողջական աղջապահական հաստատությունից ներկայացվեն, և այդ ժամկետում որևէ փաստաթուղթ, և իմ տեղեկությամբ նույնիսկ մինչև այսօր որևէ փաստաթուղթ չի ներկայացվել, որպեսզի հարգելի համարվելու հարցը անգամ քննարկվել, հետևաբար այդ պնդումն էլ տեղին չէ, և նաև ես ուզում եմ մեզ բոլորիս համար թվարկել Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքով ավականու անդամի պարտականությունները. Ավականու անդամը համաձայն օրենքի 19-րդ հոդվածի պարտավոր է մասնակցել ավականու նիստերին, փաստացի այս պարտականությունը պարոն Մարությանը չի կատարել։ Ավականու անդամը ավականու կանոնակարգով սահմանված պարտավոր է մասնակցել հանձնաժողովի նիստերին, փաստացի այս պարտականությունը նույնպես չի կատարվել։ Պարտավոր է իրականացնել բնակիչների ընդունելություն, իմ տեղեկությամբ այդպիսի ընդունելություն տեղի չի ունեցել, համենի դեպս հրապարակային մեր խմբակցության անդամները պարբերաբար մասնակցում են ընդունելությունների, որը որ հրապարակվում է, այսինքն ստեղծան այս պարտականությունը չի իրականացել, հատկապես երբ որ նաև խմբակցության անդամները պնդում են, որ անգամ երկրում էլ չի, հետևաբար եթե քաղաքացիների ընդունելություն եղել է, երևի այլ երկրի քաղաքացիների ընդունելություն ա եղել,
Եվ նաև կա պարտականություն ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների նստավարի տարածքում եւ շենքում գործող անվտանգության կանոնները պահպանելը եւ միայն այս պարտականությունն է որ կատարվելա։ Հետևաբար հարկելի գործընկերներ ասույնով առաջարկվում է պարոն Մարության լիազորությունները վաղաժամկետ դադարեցնել եւ նաեւ ուզում տեղեկացնել որ այս սա մենք սկզբունք ենք ընտրել եւ այդ ցանկի մեջ ովքեր որ այս օրենքի դրույթները ում վրա որ տարածվում է իրականում շատ են այսինքն մոտ 20-ից ավել ավականու անդամներ են բայց քանի որ մենք կարծում ենք որ ամեն դեպքում ավականին որպես ինստիտուտ պետք է գործի մենք ուզում ենք որ բոյկոտային դրամաբանություններ չլինեն եւ այո կարելի է մեկ հարց օրինակ բոյկոտել օրինակ քաղաքական որևէ նշանակություն ունեցող հարց բոյկոտել բայց պարբերաբար բոյկոտը եւ դրա միջոցով ավականու ինստիտուտը եւ քաղաքի կառավարումը փորձել հաթարել դա անթույլատրելի է եւ այդ գործելավոճը պետք է դադարեցվի Մնացածը, եթե հարցեր կան, հարցերի տեսքով կպատասխանեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցեր զեկուցողին։